Բարի երեկո, սիրելի հեռուստատեսողներ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում իմ իրավունքն է, եւ այսօր խոսելու ենք այն մասին, թե որքանով է կարեւոր հանցագործության կանխարգելման ուղղված միջոցառումները հանցագործությունների թվի նվազման հարցում։ Ամեն տարի իրավապահ մարմինները վերլուծություններ են կատարում, քննարկում գրանցված հանցագործությունների դինամիկան եւ անհրաժեշտ հետեւություններ անում։ Սա նրանց հնարավորություն է տալիս պարզելու, թե ինչ հանգամանքներ են նպաստում այս կամ այն հանցագործության կատարմանը։ Սա իր հերթին հնարավորություն է տալիս նախականխիճ գործողություններ ձեռնարկել։ Բողոքի համար պարզ եւ ընդունելի է, որ ինչպես համալության համար, այնպես էլ պետության համար հանցագործությունների կանխարգելումը դա ավելի օգտակար նշանակություն ունեցող եւ ավելի արդյունավետ միջոցառում է, քան արդեն իսկ կատարված եւ բացահայտված հանցագործությունների դեմ քննություն տանելը։ Ինքնին հանցագործությունների կանխարգելումը իրենց ներկայացնում է կանխարգելիչ միջոցառումների ընդհանեն ամբողջություն, բայց երբ խոսքը վերաբերում է արդեն ավարտված հանցագործությանը, ապա այստեղ պետությունը ստանձնում է մի շարք պարտականություններ, դրանք բավականին շատ են եւ շղթայի մեջ մտնում են, օրինակ հանցագործության դեպքի բացահայտում, հանցագործության կատարած անձի բացահայտում, դժողի իրավունքների պաշտպանություն, հանցանք կատարած անձի պաշտպանության համար անհրաժեշտ երաշխիքների տրամադրում, գործի քննության միջդատական վարույթ, դատական վարույթ, անձի դատապարտում, պատիժ գրում եւ հետագայում նաեւ դատապարտյալի պատիժ գրելուց հետո վարքագծի նկատմամբ վերահսկողություն։ Այս ամբողջ միջոցառումների շղթան արդեն իսկ վկայում է այն մասին, որ դրանք բավականին մեծածավալ աշխատանք պարունակող միջոցառումներ են, եւ որի համար պետության կողմից ծախսում է ոչ միայն բազմաթիվ մարդկային, այլ ֆինանսական միջոցներ, ռեսուրսներ։ Դրա համար հանցագործությունների կանխարգելումը եւս մեկ անգամ ուզում եմ փաստել, որ ունի ավելի արդյունավետ եւ կարեւոր նշանակություն, քան արդեն իսկ ավարտված հանցագործության դեպքերի դեմ պայքարելուն ուղված պետության կողմից միջոցառումներ ձեռնարկելը։ Պատահական չէ, որ բազմաթիվ զարգացած երկրներում գործում են մասնագիտացված ինստիտուտներ, որոնք զբաղվում են հանցագործությունների կանխարգելման ծրագրերի մշակմամբ։ Այս ծրագրերի հիման վրա են իրենց աշխատանքներն իրականացնում իրավապահ մարմիններ։ Հատկապես կուզեի հիմա ներկայացնել, ավելի մանրամասն ներկայացնել սեփականության դեմ ուղված հանցագործությունների շարժընթացի շուրջ կատարված վերլուծությունները, քանի որ հենց սեփականության դեմ ուղված հանցագործությունները շատ դեպքերում այսպես ավելի հետաքրքրող եւ քննարկվող հանրության շրջանում, առավելապես երբ դրանք հենց ազդում են կամ ոտնցկում են քաղաքացիների սեփականության իրավունքի դեմ։ Որպես վերլուծության առարկա դիտարկվել են այնպիսի հարցեր, ինչպիսիք են օրինակ հանցանք կատարած անձանց սոցիալական դրությունը պարզելը, սոցիալիզացիայի գործընթացում նրանց ադապտացման, աստիճանի ու հասարակական կյանքին ինտեգրվելու ճկնությունը, հանցանքի կատարմանը նպաստող պատճառների պարզում, ինչի չափի են հասնում հանցագործության պատճառված գույքային վնասները, ինչպիսի բնութագրիչ տվյալներ ունեն հանցանք կատարած անձինք եւ հանցագործությունից տուժած անձինք եւ այլ։ 2016 թվականին սեփականության դեմ ուղված այդպիսի հանցագործությունների թիվը կազմել է 88 դեպք, որոնց կատարման անպաստող պատճառների ուսումնասիրությամբ պարզվել է հետեւյալ պատկերը, որ դրանցից 7 դեպքով է հանցագործության կատարման անպաստող պատճառը հանդիսացել անձի սոցիալական վիճակը, 18-ը կատարվել է ընչակացությունից դրդված, 1-ը վրեժի հողի վրա, 26-ը կրիմինոգեն պատկերում հանցավոր երևույթների նկատմամբ հակվածության պատճառով, 23-ը հանցավորի ցուց շվայտ կյանքի պահանջմունքները բավարարելու մոլուցքով, 13 դեպքով հանցանքի կատարման վճռականությունը հանցավորի մոտ ձևավորվել է հրապուրիչ տեսարանի գայթակղությամբ, սրանք այն դեպքերն են, երբ ինքը անձը իր էությամբ եւ իր կերպարով հանցավոր այդպիսի կրիմինոգեն հատկանիշներ չի պարունակում, սակայն եւ սոցիալական վիճակի անբավարարությունը եւս այդ դեպքում չի գործում, սակայն իրենց արժեք ներկայացնող առարկայի ոչ պատշաճ պահպանված լինելը, սեփականը դարձնելու արգելքի բացակայությունը անձի եւ շահադիտականի հարկի շարժառիթը անձի մոտ այդ առարկան այսպես ասած հափշտակելու, առանձին դեպքերում գողության եղանակով հափշտակելու հակում է առաջացնում։ Նշված սեփականության դեմ ուղված 88 հանցագործությունների 48-ը կարող էր տեղի չունենալ, եթե գույքի սեփականատերը իրականացներ դրա պատշաճ պահպանություն։ Հանցանք կատարած անձանցից միայն 16-ը, որ ունեցել է մշտական աշխատանք կամ եկամուտ կամ զբաղմունք, եւ այս ցուցանիշները եւս վկայում են այն մասին, որ ամեն դեպքում աշխատանք չունենալը կամ մշտական զբաղմունք չունենալը միանշանակ նպաստավոր պայման է հանդիսանում հատկապես շահադիտական շարժառիթով հանցագործություններ կատարելու համար։ Ըստ էության գրանցված 88 հանցագործություններից 84-ի դեպքում հանցագործության պատճառած վնասը մեծ չափ չի կազմել, եւ սա վկայում է, որ Արցախում սեփականության դեմ ուղված հանցագործությունները չունեն կազմակերպված բնույթ։
հիմնականում հանցասեփականության դեմ ուղված հանցագործությունից դուժում են ոչ պատշաճ պահպանության տակ գտնող օբյեկտները, որովհետև եթե 88-ից 80-ի դեպքում դուժել են ֆիզիկական անձին և միայն չնչի մասն է պետական կամ իրավաբանական անձանց գույքը, այստեղ ակնհայտորեն նկատելի է այն պատճառը, որ պետական և իրավաբանական անձանց, այսինքն տարբեր կազմակերպությունների տնտեսվարող սուբյեկտների գույքը առավել պատշաճ պահպանության տակ է, քան մեր քաղաքացիների կողմից։ Կարծում եմ, որ սա մեզ համար պետք է բավարար դաս լինի, որպեսզի հետագայում բացառենք ուղղակի այդ գույքի ոչ պահպանության դեպքեր։ Ինչ վերաբերում է հանցանք կատարած անձանց տարիքային խմբին, ապա դատապարտված և հանցանքի կատարման համար մեղավոր ճանաչված 81 անձից 20-ը անչափահասեն 4-ը մինչև 20 տարեկան, 40-ը 20-ից 30 տարեկան, 8-ը 30-ից 40 տարեկան, 8-ը 40-ից 50 տարեկան և 1-ը 50-ից բարձր։ Նկարագրվածից դիտում է, որ հիմնականում շահադիտական հատկապես հանցագործությունների համար հանցանքներ կատարում են հիմնականում երիտասարդ տարիքում և մեծամասնությունը փաստորեն կատարում է 20-ից 30-ի տարեկանում։ Սա նաև իր հերթին կապված է հանցագործությունների կատարման պատճառների հետ, որովհետև այդ տարիքի երիտասարդ լինելու հիմքում երիտասարդ լինելը ուղղակի կապված է նաև հանցանքի կատարման շարժառիթների ու պատճառների հետ, օրինակ հրախճանքների կազմակերպում, հետաքրքրասիրություն, ինքնահաստատման ձգտում և այլն։ Ուշադրության արժանի են նաև նախկինում դատված անձանց կողմից կրկին անգամ հանցանք կատարելու դեպքերը, որոնք ցավոք սրտի 2016 թվականին 13 անձի կողմից կատարվեց կրկնահանցագործություն, այդպիսի հանցագործությունները ևս մտահոգիչ են իրավապահ համակարգի համար, ու պարզվեց, որ 13 հանցանքից միայն 3-ն է կրկնահանցագործներից, միայն 3-ն է, որ ուրեմն ուներ մշտական աշխատանք։ Հատկապես երբ խոսքը վերաբերում է սեփականության դեմ ուղված հանցագործություններին, այստեղ ուղղակի անկննելի է, որ այդ հանցագործությունների համար մեղավոր ճանաչված անձի բնականաբար նաև շատ լուրջ խնդիրների են հանդիպում պատիժ գրելուց հետո աշխատանքի ընդունվելու համար, որովհետև հասկանալի է, որ շատ գործատուներ բնականաբար չեն ցանկանա նման աշխատող ունենալ, որի լուծման ուղղությամբ ևս պետք է միջոցներ ձեռնարկվեն և ոչ միայն իրավապահ մարմինների կողմից։ Արցախում մշտական բնակություն չունեցող կամ օտարերկրյա քաղաքացիները ևս գտնվում են իրավապահ մարմինների ուշադրության կենտրոնում։ Հիմնականում այստեղ օտարերկրյա որպես քաղաքացիներ հանցագործություններ կատարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, և տվյալ դեպքում այդ բնութագրությունը ուղղակի մեզ անհրաժեշտ է առանձնացնելու այն խումբ հանցագործությունները, որոնք կատարվում են Արցախում մշտական բնակություն չունեցող անձանց կողմից, որպեսզի նաև որպես անհատական դեպքեր, որպես առանձին խումբ հանցագործություններ վերհանվեն, պարզվեն նաև դրանց կատարմանը նպաստող պատճառները, ինչպես նաև դրանց կանխարգելման համար անհրաժեշտ միջոցառումները։ Սեփականության դեմ ուղված հանցագործությունների թվում առավել վտանգավոր են համարվում ուրիշի բնակարան մուտք գործելը։ 2016 թվականում մենք ունեցանք բնակարան ապօրինի մուտք գործելու եղանակով կատարված գործության 24 դեպք, և դրանց մանրակրկիտ ուսումնասիրությունը և նաև պատճառների պարզումը ցույց տվեց, որ հանցագործությունը կատարվել են 17 անձի կողմից, որից 9-ը եղել են անչափահասներ։ Բնակարան ապօրինի մուտք գործելու եղանակով կատարված գործությունների համեմատական բարձր ցուցանիշը արձանագրվել Մարտունու շրջանում, ընդ որում արձանագրված 13 հանցանքը կատարվել է ընդամենը 4 անձի կողմից։ Այդ հանցագործությունների ուսումնասիրությամբ նաև պարզվեց, որ 24 հանցանքից սոցիալական հողի վրա, այսինքն սոցիալական պայմաններով կատարված եղել ընդամենը 1-ը։ 5 հանցագործության հիմքում որպես պատճառ է դիտարկվել ընդամենը անձի շահամոլությունը։ 5-ի դեպքում հրապուրիչ տեսարանի գործոնը նորից իշխել, 11 դեպքում կրիմինոգեն պատկերով հանցավոր երևույթների նկատմամբ հակվածությունը, 2 դեպքում պատճառ է հանդիսացել հանցավորի ընդամենը զվարճանալու տրամադրությունը բավարարելու ցանկությունը, 17 դեպքում նորից գործող դերակատարություն է ունեցել գույքի ոչ պատշաճ պահպանությունը։ Դատախազության կողմից կատարված այդ ուսումնասիրությունների և վերլուծությունների արդյունքները նաև որոշակի հետաքրքրություն ներկայացնում են առանձին վարչատարածքային միավորումների կտրվածքում։ Օրինակ, սերիական հանցագործություններ կատարելու հակում ունեցողները հիմնականում նկատվել են Մարտունու և Ասկերանի շրջաններում։ Հանցանքի կատարմանը նպաստող գույքի ոչ պահպանության դեպքերը և պատճառած վնասի չափը համատաբար ավելի շատ են նկատվել Քաշաթաղի և Մարտունու շրջաններում։ Ալկոհոլային հարբածության վիճակում հանցագործություն կատարելու դեպքերը արձանագրվել
արձանագրվել են գրեթե բոլոր շրջաններում, գրկնահացագործություններ ևս արձանագրվել են բոլոր շրջաններում, և Ստեփանակերտ քաղաքում առավել մեծ թիվ նկատելի էր մարտակերտի շրջանում։ Հանցագործությունների կատարման նպաստող պատճառների վերլուծությունը ցույց է տվել, որ հանցավորի սոցիալական վիճակը որպես հանցանքի կատարման պատճառ արձանագրվել է հիմնականում մարտակերտի Քաշաթաղի և Ասկերանի շրջանում։ Վերլուծության արդյունքներից հիմնականում որպես մտահոգիչ այնուամենայնիվ նորից պետք է առանձնացնել, որ 81 հանցագործություն կատարած անձից 20-ը եղել են անչափահասներ և 13-ը նախկինում դատապարտվածներ, այսինքն կրկնահանցագործություն կատարածներ։ Իրականում այս ներկայացված վերլուծությունը նաև վերլուծության կատարման ընթացքը, վերլուծության կատարված հետևությունները, սրանք այս կանխարգելիչ միջոցառումների շղթայում գործի ընդամենը մի մասն է, և բնականաբար դրանք ներկայացվել են գլխավոր դատախազին, որին անմիջապես հաջորդել է համակարգված և կազմակերպված միջոցառումների ծրագիր մշակելու հանձնարարականը։ Հատկապես այդ անչափահասների հանցավորության թվի աճը, կրկնահանցագործությունների թիվը, հանցագործությունների կատարման նպաստող պատճառները և պայմանները պարտադրում են իրականում իրավապահ համակարգին մշակել այդպիսի միջոցառումների հստակ ծրագիր, որը թույլ կտա կարճ ժամկետում և նկատելի պայմաններում հասնել հանցագործությունների թվի նվազեցման, և երբ առանձին դեպքերում այդ հատկապես առանձին հանցագործությունների դեպքերի մանրակրկիտ ուսումնասիրություն ես կատարում, նկատում ես, որ ինքը հասարակությունը նաև շատ դեպքերում իր անմիջական մասնակցությամբ կարող էր կանխել այդ հանցագործությունների կատարումը կամ նմանատիպ այլ հանցագործությունների կատարում, իսկ Արցախում այդ հանցագործությունների թիվը թեև չասենք համեմատությունների մեջ նվազ է, ամեն դեպքում այսպես ասած մեր երկրում գրանցված հանցագործությունները մերն են, և անկախ դրանց շատ կամ քիչ լինելուց, այնուամենայնիվ մենք պետք է անզիջում պարտադիր պայքար մղենք դրանց դեմ, որովհետև մեզ հարիրի ընդհանրապես հանցագործությունների բացակայություն։ Արդեն ավարտին են մոտենում իրավապահ մարմինների կողմից հանցագործությունների կանխարգելման ծրագրի մշակման աշխատանքները, վերադասի կողմից ծրագիրը հաստատելուն պես այն նախ կներկայացվի հանրության ուշադրությանը, այնուհետև կիրագործվի։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթ, մինչ նոր հանդիպում։